Օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյանյան Վան Հունարոմյական ոչին բշամարդի մանկապատանեկան մարզադպրոցի սաները սկսել են մրցաշրջան 2018-ի նախապատրաստական փուլը։ Առայժմ այն ըմբիշները, որոնք հայտավորված են հունվարի վերջին կայադալիք Հայաստանի բեցահասակների առաջնությանը, արագաուժայի վարժությունների շրջանակներում հաճախ են զբաղվում գնդակա խաղով, որն իր մեջ ներառում է ֆուտբոլի, բասկետբոլի և ռեգբիի տարրեր, և որը շատ է նպաստում մարզիկների ֆիզիկական որակների բարձրացմանը։ Մարզադպրոցի ուսմասվար Խաչիկ Մաղդասարյանը դժգոհելով մարզումային պայմաններից այդու Անդերս փաստում է, որ ոչ մի օր իրենց մոտ պարապուրտային բնույթ չի կրել, ու նախատեսված ժամանակացույցով են առաջնորդվում իրենց սաները։ Այժմ մարզիկները պատրաստում են Հայաստանի առաջնության մրցումներին, մեծահասակների, այնուհետև շարունակվելու է պատանիները, փոքրերը, ցանկալի էր ունենալ նորմալ պայմաններ, բայց դե մեր ունեցած պայմաններն էս այս դալիճում բոլորը պատրաստում են Հայաստանի առաջնության մրցումների, որից հետո կազմավորվելու է հավաքականները, մասնակցելու են հետագա նոր Եվրոպայի աշխարհի առաջնության մրցումներին։ Բարձրաջեխի մյուս մարզադահլիճում երիտասարդու պատանի միջները զբաղվում են մկանային համակարգի բարելավման վարժություններով։ Բազմափորձ մասնագետ Հովհաննես Խոդրացյանը նշում է, որ անգամ նորմալ հատակից զուգ պայմաններում իր սաները մարզվում են ջանասիրաբար, քանի որ մինչև ապրիլ անցկացվելու են Հայաստանի այս տարիկային առաջնությունները։ Ելնելով մարզադահլիճի պայմաններից, աշխատում ենք, որպեսզի մարզումները որակապես և ցավալով չտուժեն, սպասելիքները մեծ են, ունենք լավ կոստումնալի սպորտսմեններ, որոնք բազմից են ապացուցել իրենց մարզական կարգը։ Ներկայումս նույնպես հույս ունենք, որ այդ կարգը կգրգնեն եւս մեկ անգամ կապացեն իրենց կարգային սպորտսմեն լինելը։ Այս մարզադահլիճում է իր մարզումները բազմից ցածկացրել անկախ Հայաստանի ամենատիտղոսակիր մարզիկ Արթուր Ալեքսանյանը, և այս մարզակառույցի յուրաքանչյուրսան երազում է անցնել դրա հաղթական ուղին, իսկ դրա համար տաղ պիտի ախտել Հայաստանի պաշտոնական առաջնություններում։ Այդ առաջնությունների արդյունքները հիման վրա կձևավորվեն հանրապետության հավաքական թիմերը, մենք էլ այդ առաջնության արդյունքներից ելնելով կպլանավորենք մեր հետագա աշխատանքները։ Ցանկալի է իհարկե, որ մարզումային պայմանները, մարզադպրոցի պայմանները բարելավեն, որը առանց կասկածելու դրական արդյունք ունենա հետագայում մարզիկների ցույց տված արդյունքների վրա։ Անուններ պետք չէ տալ, քանի որ մրցաշրջանի մեկնարկում բոլորը հավասար են, նշեց մարզադպրոցի ուսմասվարը։ Սավել Աղայան, Տիգրան Գասաբյան, Օրակից։